Ligosacano live, no? Che fa figo, sono iniziorita, εντάξει. Με την παρέα, δεν έκανε. Όχι. Բարև ձեզ, բարի լույս ձեզ, բարի օր ձեզ, մեկ վարկյան, sorry, շատ ներողություն, մեկ վարկյան, մեկ վարկյան, Բարև ձեզ, ուզում եմ այս հիմարությանն եմ ուզում անդրադառնալ, որտև ես տենց խոստացել եմ, ամեն իր հիմարություն անպատասխան չի մնալու, հրաշալի է, ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ուրիշ ինչ է պետք մեր ժողովրդին, որ հասկանան ինչ է կատարվում, որ ընդունեն, որ իրանք շատ մեծ սխալ են գործել, ճակատագրական սխալ։ Սա անհնարին է, էլի պատկերացնելը, հատկապես երբ որ այս հիմարությունները արտաբերել ես, ինչ որ ժողովրդավարությունից է խոսում։ Ուրեմն ուղիղ խոսքս քեզ եմ դիմում, հիվանդագին գերագույն գլխավոր, չգիտեմ ինչ ստրանի, չգիտեմ էլ ոնց չի կարելի էլի իրան տենց ես ինչ ձևի վերաբերվել։ Ուրեմն այսօր Հայաստանի Հանրապետությունում վարակակիրների թիվը անցել է նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Այսօր մենք առավոտյան արթնացել ենք եւ լսել ենք, որ երկրում կա 771 վարակակիր, այն դեպքում, երբ որ հարևան Վրաստանում վարակակիրների թիվը ավելացել է 3 հոգով, եւ այն դեպքում, երբ Գերմանիայում մտածում են երկրորդ ալիքին դիմակայելու մասին, այլ երկրներում մտածում են դիմակայելու մասին այդ երկրորդ ալիքին, տուրիստական ինդուստրիան ամբողջովին անկում ապրում, այդ անկման պայմաններում կոկոլի կնիկը գնում է ինչ-որ ռեկլամանի, տուրիզմի, Արցախում, իբր Արցախից է սկսում, իր բփրեջներ հանում խաղաղության համար է դա անում, որովհետև խոսել զբոսաշրջիկության մասին, երբ որ դու երկրում ունես ամեն օր, այսօր 771 վարակակիր ու քո առողջապահության նախարարը ընդունակ չի բացատրելու, երբ է լինելու պիկը, ինչպիսի ցուցանիշներով եւ այդ պիկի նվազումը, որքան է տևելու եւ այդ պիկին հասնելուց հետո այդ պլատոյում դու ինչքան ես մնալու, դու պետք է հրաժարականը տաս ու գնաս։ Այսինքն ինչ է ստացվում, դիմակներ հագեք, ձեռքերը լվացեք ու չգիտեմ ինչ էլ չի աշխատում, դուրս է գալիս Նիկոլը լայվ ու պատմում է նույն հեքիաթը, որ ինքը պատմել է, ես գիտեմ իրան այդ հեքիաթից է խոսում, առնվազն 15 տարի, նախկիններ, մեղավոր է Ղարաբաղյան կլանը, այսպես ասած, մեղավոր են բոլոր լրատվամիջոցները, մեղավոր է ամբողջ ընդդիմությունը, լինի ներխորհրդարանական թե արտախորհրդարանական, մեղավոր են հիմա նաև դատավորները։ Մարդը երկիր կառավարել չգիտի, չունի առհասարակ որևէ ընդունակություն, միակ ընդունակությունը, որ նա ունի, դա սուտ խոսելն է ու իսկապես պատասխանատու իրավիճակներից շատ չոր դուրս գալն է։ Պատասխանատվության զրո զգացողություն։ Ես ուղղակի էլ չգիտեմ, էլի այդ թավիշը, որ ազգային ժողովում դուք նստած եք ու ինչ որ պահի դուք հրհռում եք։ Դուք ինչի վրա եք հրհռում։ Ձեր գոլեգաները հիվանդ են, նրանցից մեկի ինքնազգացողությունը այնքան է վատացել, որ դուք շտապօգնություն եք կանչել ուղիղ ազգային ժողով եւ դուք նստել եք ու ծիծաղում եք այս Հիտլերի, այս բռնապետի, այս, չգիտեմ, էլի, այս թյուրիմացության հերթական միտինգի վրա։ Այս մարդը փողոցային է, ինքը փողոց է սիրում։ Ինքը ոչ մի բանից գաղափար չունի։ Այսինքն, մարտի 1-ին հանրահավաքի կոչերով փողոցում ընկնելուն, կորոնավիրուսի արտակարգ իրադրություն հայտարարելու փոխարեն, դրան հաջորդած ապրիլի 5-ի այոյի արշավ քարոզելուն, որ պետք է արտակարգ իրադրություն հայտարարեր, հետո արտակարգ իրադրություն շատ ուշացած հայտարարելուց հետո պետք է չբացեր հանրային վայրերը, հետո եթե բացել է պետք է աներ աստիճանաբար եւ տար փոխհատուցում եւ տար նոր միջոցներ դրանց դիմակայելու, այլ ոչ թե պարետ-մարետային շոուներ կազմակերպելու, հետո ոչ թե մարդկանց պետք է ահաբեկել, այլ տուգանել, այս ամենը քիչ էր, դրան գումարվեց եւս մեկ հանցագործություն։ Եվ խնդրում եմ այն քաղաքական ուժերը, ովքեր իրավական հետապնդմամբ են զբաղվելու այս շվոնդերի արկածների վերաբերյալ, որը մարդկանց ծնկաչոք է արել, մահվան դուռը հասցրել, ավելացրեք եւս մեկ հանցագործություն։ Փաստորեն վարակակիր ազգային ժողովի վարակակիր падգամավորների նա ստիպել է, հարկադրել է, ուղղորդել է, քարոզել է, որպեսզի գան ազգային ժողով
վերջին օրերի ընթացքում եւ քվեարկեն ընդդեմ մեր խորհրդարանական ընդդիմության, ընդդեմ սահմանադրական դատարանի ընդունվող օրենքների քվեարկությանը։ Հնարավոր չի, որ նա չի իմացել, որ այս անձինք վարակակիր են եւ տվյալ դեպքում իրենց դիմակով ներկա գտնվելը չի ազատում մյուսներին վարակվելու possibility, ոնց է հայերեն, այդ հնարավորություն բառը լավ չի հնչում հայերեն։ Դա հանցագործություն է, հասկանում եք։ Հարգելի ԿՊ-ականներ, դուք հասկանում եք, որ ձեր կուսակցությունը ղեկավարում է բռնապետ։ Ձեր գոլեգաները հիվանդ են, ես չեմ չարախնդալու դրա վրա, չի կարելի։ Եվ ձեզնից շատերը այսօր էլ կարող է հիվանդ լինեն, եւ դուք նստել եք այդ ազգային ժողովում, եւ դուք ծիծաղում եք, երբ որ նա ակնհայտ ստեր է փչում, ակնհայտորեն չարաշահում է ազգային ժողովի գործառույթը եւ իր որպես վարչապետի գործառույթը։ Միմիայն օգտագործելով սպառնալիքի փողոցային լեզու, հրահրելով քաղաքացիական պատերազմ, որի միակ նպատակը իր պատասխանատվությունից խուսափելն է։ Ու ինքը հետո թռնելու է, ինքը թողնելու է ձեզ ու թռնելու է, ոնց որ Լևոնն է թռել։ Իսկ իր մնացած կուսակիցները, որ այդ սխալը գործեցին ճակատագրական, որ մինչև վերջ իր կողքը նստեցին, նա նրանց ոչնչացրեց։ Նա մնաց մենակ։ Չխղճաց իր ամենայուրայիններին։ Սա նույն բանն է անում։ Դուք նստել եք ծիծաղում եք, դա ազգային ժողովին հարիր պահվածք է։ Սա հանցագործություն է, երբ որ ձեզ հիվանդ ժամանակ բերում են, լցնում են ազգային ժողով։ Հունաստանում, որի օրինակը ձեր այդ հայվանի կնիկը չի սիրում օգտագործել, ձեր հայվանը չի սիրում դա օգտագործել, ազգային ժողովում, ամբիոնում, մնացած հատվածներում հատուկ պլեքսիգլասից, պլեքսի ապակուց, հատուկ այսպիսի պատյաններ էին կառուցվել, որպեսզի մարդիկ նույնիսկ այդ օդային առումով իրար հետ շփում չլինի։ Եվ ամբողջ արտակարգ իրադրության ժամանակ որևէ այնպիսի օրենսդրական նախաձեռնությամբ, որևէ կուսակցություն հանդես չի եկել, որը ուղղակիորեն փոխկապակցված չլինի կորոնավիրուսի արտակարգ իրադրության հետ, կամ չբխի այդ իրադրությանը դիմակայելու անհրաժեշտ միջոցառումների հետ։ Դուք իր ուղղորդմամբ արդեն իսկ գործել եք բազում հանցագործություններ, այսօրվա ձեր ծիծաղը սակայն մի քանի հոգիներ էին ծիծաղում, ես հասկացա, կամ ձեր մոտ Ստոկհոլմյան սինդրոմ է, վախից եք ծիծաղում, որտեղ ձեզ թվում է, թե ինքը ձեզ ինչ-որ պաշտոնա տալու, չգիտեմ ինչ է լինելու։ Ես ձեր տեղը լինեմ, ես էլ կբոյկոտեմ, չեմ սպասի, որ միայն ԲՀԿ-ն բոյկոտի։ Դուք ապրում եք երկրում, որտեղ ձեր բարձիթողի պատճառով, ձեր ոչ մասնագիտացված հմուտ կառավարիչ չլինելու պատճառով մահանում են ձեր հայրենակիցները, որոնք սև չեն, որոնք սպիտակ չեն, որոնց սոցիալական բունտի ալիքը դուք արհեստականորեն հրահրել եք, ալիք եք ստեղծել ձեր սորոսական եւ ահանդավորական մեթոդներով, հեծնել եք այդ բունտի ալիքին եւ ամերիկյան դեսպանատան հովանու ներքո եկել եք իշխանության, դա դուք եք արել։ Հիմա այսպիսի իրավիճակ է երկրում, որ դուք պետք է ցույց տաք, դուք կամ կառավարել գիտեք, կամ չգիտեք։ Անդիմադիրների մասին երգը, դատավորների մասին երգը, ժողովրդավարության մասին հեքիաթները, որից ընդ որում Կոկոլը ոչ մի բան չի հասկանում, աբսոլյուտն է։ Ինքը երևի այսօր է հակակշիռների փոխզսման համակարգի մասին առհասարակ ինչ-որ տենց գաղափար ստացել։ Դուք ունեիք այդ հնարավորությունը ցույց տալու, թե դուք ընդունակ եք կառավարելու, թե ոչ։ Դուք եք մեղավոր, որ դուք կառավարել չգիտեք։ Մարդիկ մեղավոր չեն, որ ձեզ վստահել են, դուք մարդկանց խաբել եք։ Եվ դուք պետք է իրան ստիպեք, որ ինքը հրաժարական տա, եթե ձեզնից որևէ մեկը առհասարակ հույս ունի քաղաքական դաշտում գտնվել։ Իսկ հիմա ձեր կոկոլ հայվանին, դու իրավունք չունես ասելու, թե ով է լինելու հաջորդ խորհրդարանում, ինչ սկզբունքներով է պարտավորված այդ հաջորդ խորհրդարանը լինել, հավաքագրված եւ այլն, դու իրավունք չունես պարտադրես, որ քո 2018 թվականի եզությունը պետք է սկզբունքային հիմնակար լինի հաջորդ մնացած խորհրդարանների համար, որովհետեւ ի տարբերություն քո փչած ստի, որտեղ դու ասում ես, որ աշխարհի բոլոր երկրների բոլոր
հասարակական կազմակերպությունները եւ լուրջ կառույցները անվանել են, որ քո երկիրը ամենաժողովրդավարն է, դու հիվանդ ես իսկապես։ Դու ժողովրդավարության հետ աղերս չունես եւ տարածաշրջանային զարգացումների եզրույթում, երբ որ դու որոշել ես գյուղաքաղաքականության մեջ չզբաղվես, դու չես այն մարդը, որը պետք է սահմանի, թե ինչ սկզբունքների վրա հենված պետք է լինի հաջորդ ազգային ժողովը եւ ովքեր պետք է այնտեղ լինեն։ Դու մեր պետության հայրը չես։ Հայաստանի Հանրապետությունում այդ տիտղոսը բռնապետը չի զավթում։ Նման տիտղոսի արժանանում են եզակի գործիչներ, ում ժողովուրդը ինքն է, ընդ որում պատմական ենթատեքստով, ապագայից նայելով արդեն անցյալում եղածին, ինքն է որոշում այդպիսի տիտղոս տա, թե չտա։ Դու Տիգրան Մեծ չես, դու Պապ Թագավոր չես, դու Հիսուս չես, դու Հռոմի Պապ չես, դու շարքային Նիկոլ Փաշինյանն ես, դեղին մամլո լրագրող, բամբասկոտ, կլաուզնիկ, գործարքող, պետական կառավարման գործի հետ որևէ առնչություն չունեցող եւ առհասարակ հոգեպես չհավասարակշռված եւ վատ անձնավորություն ես։ Եվ այդ բոլոր հատկանիշներով օժտված անձնավորությունը չի կարող լինել լավ եւ ճիշտ կառավարիչ, չի կարող իսկապես ունենալ իր խնդրի այսպես կենտրոնում քաղաքացիների բարգավաճման խնդիրը։ Եվ դրա համար ես դու հիվանդացել, երբ որ ողջախոհ ուժերը հավաքվել են։ Դու կարդացել ես, որ Սերժ Սարգսյանը հանդիպել է Ռոբերտ Քոչարյանի հետ, դու տակդ ես լցրել։ Հետո դու կարդացել ես, որ Բարգավաճ Հայաստան, ՀՅԴ, Հայրենիք, Մեկ Հայաստան կուսակցությունները, եթե սխալվում եմ, ներողություն եմ խնդրում, եթե ինչ-որ մեկի անունը հավելյալ նշեցի եւ այդ կազմավորման մեջ չեմ, այսօր որոշել են իրենք աշխատանքային խումբ են ստեղծելու բոլոր կուսակցությունների լավագույն մասնագետներից բաղկացած, որոնք ճանապարհաքարտեզ են մշակելու, քննարկելու, թե ինչպես երկիրը հանել այս վիճակից։ Հիմա դու դուրս ես գալիս ազգային ժողով, լկտիաբար օգտագործում ես հոկտեմբեր 27-ը, լկտիաբար խոսում հայտնի ուժերը, հայտնի չգիտեմ ինչը, լկտիաբար ասում, որ նրանք աշխատացնում են 3000 ինչ-որ հոկանոց ֆեյքերի չգիտեմ ինչեր, երբ որ բացեի բաց բոլորին ահայտ, իժու պանյատնը, որ դու այդ հեղափոխություն որ արել ես այդ հիմարությունը, եղել է ֆեյքերի միջոցով, սորոսական կանտորաների ուղղորդմամբ, ամերիկյան դեսպանատան, այսպես պատնեշով, նույն ուկրաինական մոդելով, եւ մինչեւ հիմա դու պետական բյուջեն օգտագործում ես պոակներ աշխատացնելու համար, չարաշահելով այդ պոակների գործառույթները, այդ պոակները պետք է հակաթուրքական, հակաադրբեջանական քարոզչությամբ զբաղվելուց լինեին, դրա փոխարեն իրենք զբաղված են քո ու քո կնոջ հանցավոր արարքները մեկնաբանող, քննադատող անձանց հետապնդելով, իրենց հայհոյանքներ գրելով, իրենց անձնական կյանք մտնելով, իրենց ընտանիքներին թիրախավորելով, ինչպես նաև նրանք զբաղված են ցանկացած ընդդիմադիր գործչի ցանկացած ելույթի տակ, սոցցանցային ցանկացած հարթությունում, հարթակում հայհոյանքներ գրելու այդ մարդու հասցեին, որպես մենք ոչ մի բան չկարողանանք գրենք, պաշտպանենք եւ այլն եւ այլն։ Վիտալի Բալասանյանի դեմ, Ռոբերտ Քոչարյանի դեմ, Սերժ Սարգսյանի դեմ, Դաշնակցության դեմ, Գևորգ Պետրոսյանի դեմ, առհասարակ ԲԿ-ի դեմ, Ծառուկյանի դեմ, վերջերս Նաիրա Զոհրաբյանի դեմ, շարունակաբար ամբողջ բանակներ ունես, մի ամբողջ կանտորա ունես, որը աշխատում է Շուշան Պետրոսյանի դեմ, Արփինե Հովհաննիսյանի դեմ, Արմեն Աշոտյանի դեմ, Էդուարդ Շարմազանովի դեմ, ու այդ ֆեյքերը այնքան շատ են, մենակ 3000 առնվազն բլոկված ֆեյք ես ունեմ իմ բլոկի ցուցակում։ Ես երբեք այդպիսի բլոկի ցուցակ չեմ ունեցել, ամբողջ այդ քո ասած չար ռեժիմի ժամանակ։ Որտեղ ֆեյքեր չկային։ Դրանք դու ես ստեղծել, դա մի շուր տուր, ուրիշների վրա, այլ ուժերի վրա, շուր մի տուր։ Դրա համար դու պատասխանատվության ես ենթարկվելու, ինչպես որ քո հեղափոխության պահպանակները, դա էլ է ֆեյք կազմավորում, չի անցնելու։ Հետո դու շարունակում ես, որ այդ չար ընդդիմությունը, այսա իսկապես էլի, այդ չար ընդդիմությունը ցանկանում է, որպեսի մարդիկ վարակվեն, որ ինչքան շատ մարդիկ վարակվեն եւ մահանան, այնքան իրենք ավելի շատ են ուրախանալու։ Ես գտնում եմ, որ այս հայտարարության համար պետք է պատասխանատվություն նրանից պահանջեն բոլոր ընդդիմադիր ուժերը, բոլոր քաղաքական գործիչները,
Նա պետք է սա դատարանում ապացուցի, որ իսկապես կա որևէ ընդդիմախոս եւ ընդդիմադիր գործիչ, որը ցանկանում է, որ մարդիկ մահանան ու վարակվեն, այն դեպքում, երբ որ հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, ընդհուպ մինչև մայիս ամիսներին ամենատարբեր ընդդիմախոսներ, ես առնվազն մի տենց 5 լայվ, ՀՀԿ-ն առանձին մեծ խորհրդակցություն հայտարարություն, ՀՅԴ-ն առանձին մեծ խորհրդակցություն հայտարարություն, ԲՀԿ-ն հսկայական օժանդակության ծրագիր ներկայացրել են այդ ամիսների ընթացքում, երբ որ դու զբաղված ես լեզվաճպարարությամբ, ինչպես որ զբաղված ես ամեն Աստծո օր մարդկանց կյանքը փրկելու քո վարչապետի ինստիտուտի գործառույթներից բխող պարտականությունները կատարելու փոխարեն։ Այդ բոլոր ուժերը դեռ ժամանակին ներկայացրել են համապարփակ ծրագրեր։ Դրել են դիմացդ, դրել են այսօր քեզ վրա ոչխարի բառաչոցով հրճվող հիմար քպիականների դիմաց։ Դրել են եւ ներկայացրել են, որ ահա կորոնավիրուսի տվյալները այսպիսին են, ականջալուր եղեք համաշխարհային առողջապահական կազմակերպության, ՄԱԿ-ի, Եվրոմիության, Չինաստանի, Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության դեպքերի հետ եւ համապատասխան միջոցառումները իրականացրեք, օրինակ Իտալիա, Հայաստան չվերթները արգելափակելով, ինքնամեկուսացման ճիշտ ծրագրեր իրականացնելով, այլ ոչ թե այնպիսի ծրագրեր, որոնք թիրախավորում են այս կամ այն հյուրանոցի սեփականատիրոջը նսեմացնելու գործառույթներ, հա, այնտեղ կորոնավիրուսը, չգիտեմ ինչ էր սարքելու փոխարեն։ Այդ դու չես արել։ Այդ դու ես թիվ 1 հանցագործ եղել, որ այդ օրերին քո կինը ճամփորդել է Բրազիլիա, հետ է եկել, դուք անտեսել եք կորոնավիրուսը, գնացել եք գյուղեր, քաղաքներ, շրջել եք, սպառնացել եք ընդդիմությանը, ասել եք, որ իրան կորոնավիրուսի մասին ստեր են տարածում, ընդ որում այսօր դու ասացիր իբր թե այդ ընդդիմությունը այսօր ասում է կորոնավիրուս չկա, դուք խաղաղ իրավունք ունեք։ Դա սուտ է, որովհետև ընդդիմությունը դեռ այն ժամանակ ասում էր կորոնավիրուս կա, իսկ դու ասում էր պինցետով եւ օղիով է բուժվում։ Քո առողջապահության նախարարը ասում էր, որ դա պարզ մի գրիպ է, ինքը նոր եկել Հարավային Կորեայից, ես չեմ հոգնելու սա, անընդհատ կրկնելու եմ։ Ու իմ լայվերը երկար են, որտեղ ձեր ստերը շատ են, սուտ արսուտ, ես չեմ թողելու անարձագանք։ Ասում էր, որ նոր եկել Հարավային Կորեայից, այդ կորոնավիրուսը ոչ մի բան է, ու ինքը կարող է նույնիսկ շատ մեծահոգաբար, բարեգործաբար վարակել ներկա գտնվող լրագրողներին։ Այդ ընդդիմությունն է, որ քեզ ձեռք է մեկնել օգնության, եւ այդ դու ես, որ չես վերցրել այդ ձեռքը, որովհետեւ դու չգիտես ժողովրդավար պայմաններում կառավարելու հմտությունները։ Դու ինքդ չես հավատում, որ դու վարչապետ ես դարձել, չես հավատում, որ դու այլևս փողոցային տասովչիկ չես, դու չես հասկանում, ոչ թե չես հավատում, քեզ համար շատ դժվար է, տասովչիկ լինելը հեշտ է, իսկ տասովչիկից դառնալ վարչապետ շատ դժվար է, որտեղ վարչապետը պատասխանատվություն է կրում իր ասածների համար, իսկ տասովչիկը պատասխանատվություն չի կրում, որտեղ տասովչիկին փող է տալիս, փողով միտինգավորներ է կազմակերպում աղանդավորներով, սորոսականներով, մի կատարյալ գարշահոտությամբ պատված երկրի թիվ 1 քաղաքական դիակ, որի անունն է ԼՏՊ, որ այսօրվա դրությամբ միակ քաղաքական գործիչն է, թե կարելի է դա անվանել, դա ինքը այդ քաղաքական գործիչի տիտղոսը պահպանել է լոկ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի մեծահոգության պայմաններում, առհասարակ դաշնակցության մեծահոգության պայմաններում, էլ բոլորի մեծահոգության պայմաններում, դու ականջալուր ես եղել միայն այս քաղաքական դիակին, որից գարշահոտը տարածվում է մեր բոլորի վրա, եւ մենք չենք ընդունում, որ այդ կատարյալ քաղաքական գարշահոտած, հոտած, փդած, նեխած դիակը, որը աշխատում է Թուրքիայի, Սաուդական Արաբիայի, Իսրայելի եւ ԱՄՆ-ի շահերին ծառայելու համար, կարող է լինել այն անձը, որը իրավունք ուներ առհասարակ այս կորոնավիրուսի պայմաններում դուրս գալ երկու հիմար հոդվածներով ու քեզ պաշտպանել ու քո Սորոսյանին պաշտպանել, ասելով, որ սա պատերազմ է, իսկ մենք բոլորս դավաճաններ ենք։ Երբ որ դավաճանը դու ես, որովհետև դու ուշացրել ես կորոնավիրուսի դիմակայման միջոցառումների ձեռնարկումը, եւ պատերազմ դարձել է քո պատճառով 3 միլիոնանոց երկիրը առհասարակ խնդիր չպետք է ունենար ախտահանելու ամբողջ ռեսպուբլիկան եւ դրան ի գործ լծելու նույն Զարեհչիկին, նույն Հայկոյին, նույն Իրանից ամբողջ դուրս տվող իր ինտիմ կյանքը պատմող Զարեչկա Բաթոյանին, նույն առողջապահության նախարարին, նույն Զորապ Մնացականյան, դուք դիմակ բաժանելու փոխարեն պետք է ախտահանիչները խփեիք ձեր յուգզակներին, դուրս գաք եւ ախտահանեք երկիրը, եւ դուք ամեն օր
պարտավոր եք ծնկաչոք ներողություն խնդրել ձեր կառավարության ու ազգային ժողովի նիստերից առաջ այն բոլոր մահերի համար, որոնք պատճառված են կորոնավիրուսով, որի այսպիսի վիճակագրությունը ձեր գործողությունների, ավելի ճիշտ ձեր հանցավոր անգործության հետևանք է, եւ եթե ապացուցվի նաեւ որ դա դիտավորյալ կատարված անգործություն է, դուք բոլորդ շատ ծանր պատասխանատվություն եք կրելու։ Եվ այս պայմաններում գալ ու բողոքել ընդդիմությունից ու դատավորներից ու ասել, որ այսինչ դատավորներին քշելու, ես այսինչին չգիտեմ ինչ ես անելու եւ այլն, ասելով, որ դու կորոնավիրուսի դեմ ես մարտնչում, իսկ մյուսները ոչ, դու հույս չունենաս։ Մենք չենք թողելու այդ կտերը անցնեն, ժողովուրդ ջան, ինչպես ինքնասիրում ասել, նա ձեզ խափում է, առավոտյան արթնանում է, խափում է, մինչև տաբլետկաները խմի, իր թորածողին խմի, անգնի շնտրի։ Չի կարելի Հայաստանի Հանրապետությունում հանդուրժել նման անպատասխանատու անգլուխ, նման շարլատան ստախոս կերպար չի կարելի նստել նման ապիկարի նիստերին ու ծիծաղել այն ժամանակ, երբ որ դուք ունեք 771 վարակակիր, առհասարակ վարչապետ ազգային ժողովում դուրս տալու ժամանակ չպետք է ունենա, ոչ մի կամերաների առջև երևալու ժամանակ չպետք է ունենա, առավել ևս առողջապահության նախարարը, սա շատ տարօրինակ է, առնվազն տարօրինակ է։ Ու ամենալավ ճանապարհը հիմա ձեր հրաժարական տալն է, որովհետև ձեր կտերը ոչ ոք չի առնում, այսինքն ամեն օր ամբողջ ազգը շատ լավ էլ գիտի դու ինչով ես զբաղված։ Դու չփորձվես նախկինների ու նորերի բաժանել Հայաստանը, դու հող հանձնող ես, մնացածս հող չհանձնող ենք։ Եվ հիմա, երբ որ Մոսկվան երեկվա ընթացքում միայն 2-3 անգամ հոդվածներ է ներկայացրել շատ սուր քննադատությամբ հանդես գալով Ադրբեջանի պաշտպանության նախարարի հայտարարությունների վերաբերյալ, շատ սուր քննադատելով Թուրքիայի բանակի գործողությունները Լիբիայում, իրենց ռազմական ունակությունները, մենք ամբողջ Հայաստանով պետք է արդեն կորոնավիրուսի հարցը լուծած եւ այս գործընթացում լրջորեն մասնակցելիս լինեինք։ Մենք պետք է ունենանք երկրի առաջին դեմք, որը վարակազերծ է եւ կանգնած է մեր ռազմավարական դաշնակից պետության ղեկավարի կողքին։ Մենք չպետք է ստիպված լինենք լսելու եթերներից Արամ Սարգսյան կոչեցյալի օրինակ հայտարարությունները, ասա ով անկերետ ասեմ ով ես դու, որտեղ ինքը հպարտորեն պատմում է Ուկրաինայի ինչ որ տենց օրինակներ, ու ինչ որ Գերմանիա է գովաբանում, որտեղ մեզ ուզում է տանի արևմուտքի տակ։ Չի ստացվելու։ Այնինչ կատարվում է Մերձավոր Արևելքում, այլ բան է ենթադրում մեր ռազմավարական շահերի տեսլականով։ Ոչ մի Գերմանիա եւ ոչ մի Ամերիկայի Միացյալ Նահանգներ չեն կարող այսօր ծառայել մեր շահերին, որտեղ նրանք Ադրբեջանի եւ Թուրքիայի մյուս կողմում են։ Եթե Արամ Սարգսյանի կուսակցությունում չկան անգլերեն իմացողներ, ընդ որում ինքը իր կուսակցություն գոյությունը պարտական է նույն Ռուսաստանի Դաշնությանը եւ նրանց ունեցած նիսխադительностին իր եղբոր հիշատակին, խնդրում եմ իրեն թարգմանեք եւ ներկայացրեք իր սիրած ամերիկացիների, Գերմանիայի հայտարարությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ կապված եւ որ նա չփորձվի մեր արդյունաբերական ռազմավարական նշանակության արդյունաբերական որոշակի ոլորտների մասին խոսել այնպես, որ դրանք պետք է սեփականաշնորհվեն եւ վերահսկելի լինեն ԱՄՆ-ի եւ Գերմանիայի պես ավարաների կողմից, որովհետեւ մեր արդյունաբերությունը պետք է մաքսիմալ գաղտնիության պայմաններում, օգտվելով ինքնիշխանության սկզբունքներից, համագործակցի Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ, որոնց հետ մենք ունենք ռազմավարական որոշակի համաձայնագրեր։ Եվ ավելի սահմանափակ ձևով պետք է հանդես գանք այդ նման համաձայնագրերի առումով, հանկարծ որ ավելի չխրվենք ՆԱՏՕ-ի եւ ԱՄՆ-ի ջրերում, որովհետեւ ես ապրում այդպիսի երկրում, որը մինչեւ ուղն ու ծուծը, մինչեւ ականջներն ու քիթն ու կոկորտը ՆԱՏՕ-ի մեջ է, ու Արամ Սարգսյանից շատ ավելի երազած հետաքրքիր այսպես հարաբերություններով դա Հունաստանն է, դա Կիպրոսն է, որը սակայն այս պահին գտնվում է Թուրքիայի կողմից ուղղակի թիրախի ներքո եւ այս խնդիրը մեծ պարակտում է ստեղծում ՆԱՏՕ-ի ներսում եւ այն չեմ տեսնում, որ կլուծի մոտ ապագայում։ Լիբիայում են հիմա այդպիսի գործողություններ զարգանում։ Եվ նույն Արամ Սարգսյանի եւ մյուս մնացած ձեր արևմտամետ ուժերի, որ հերթական ԼՀԿ-ներն եք, հա, տենց պադեզդի դուրսը տենց մնացած մեղր ծախող, ժավել ծախող կերպարներ եք։ Նույնիսկ ձեր շահերից չի բխում, որ դուք կոկոլ պաշտպանեք։ Կամ սորոսականների օրակարգը ներկայացնեք որպես հայամետ օրակարգ։ Ես չեմ հասկանում, ինչպես կարող եք առհասարակ աջակցել մեկին, ով երեք իր պատում կիսվել է կյանքի խոսք աղանդի հղմամբ,
որի կինը այս պահի դրությամբ հարձակման է ենթարկում հայ առաքելական եկեղեցին, որի թիմը հարձակման է ենթարկում հայ առաքելական եկեղեցուն։ Դուք լրիվ եք, շզանուտ եք, все, հա? Լրիվ եք ցնդել։ Մի Չինաստան եք, մի Ռուսաստանի դաշնություն եք, հելնում սենց գորգռալով խոսում եք։ Իշխանական ուժի ներկայացուցիչ կուսակցություն եք, կոկոլին սատարող եք։ Դուք սատարում եք այսօրվա 771 նոր վարակակիրների վիճակագրությունը։ Դուք դրա կողքն եք կանգնած։ Նիկոլի կողքը կանգնելով դուք կանգնած եք ստի կողքը, գործտվողության կողքը, սահմանադրական կարգի տապալման կողքը, դուք կանգնած եք մեր հայրենակիցների հիվանդանալու եւ մահվան կողքը։ Դուք եք այդտեղ ընտրել կանգնել։ Ընդդիմությունը շատ վաղուց դա հայտարարել է։ Ու մի բան էլ կոկոլ, երբ որ ասում ես բան որ մենք հանրահավաք կազմակերպենք, եթե դու կարողանայիր ընդունակ լինեիր հանրահավաք կազմակերպելու, եթե մարդիկ քո հետևից գնալուց լինեին, դու քո այդ հանրակրվեն այոյի, թեկուզ Հիսուսը իջներ ու քեզ ասեր այդ դեբիլ ես ինչ ես անում, դու դա չէիր չեղարկի։ Ու նման հակասահմանադրական արարքներով ազգային ժողովին չէիր զբաղեցնի։ Դու կշարունակեիր այդ այոները, որովհետև fake հարթակներում Facebook-ում մեկ էլ քո գլենդելում, չգիտեմ, քո ինչերը ուտող բալզակյան տարիքի կնանիք էր մենակ քո այոյին կողմնակից, ոչ ոք քո այոյի հետևից չէր գնալու։ Եվ դա կոնկրետ վիճակագրությունն է, որ անհրաժեշտ քանակի ձայներ քո այոն չէր ապահովելու։ Միայն դրանից հետո դու հիշեցիր, որ կարելի է արտակարգ իրադրություն սահմանել ու հանդես գալ որպես ազգի փրկիչ, որովհետև հասկացա, որ դու չունես այդ վիճակագրությունը, դու հիմա չունես, քո ռեյտինգը պլինտուսի տակ ոնց եղել է, հենց է մնացել է։ Ես ուզում եմ որ ամբողջովին վերանա։ Այնպեսի դիխլաֆոզ լինի, որ ինչքան տառականի ձուկ այդ պլինտուսի տակ, սա սատկեն ու գնան։ Դու ես հանրահավաք հավաքողը, քեզ ով է հանրահավաքով սպառնացել։ Դու որ մի դիմախոսից ես սպառնալիքներ լսում հիմար։ Մի հոգի Ռուբեն Մելիքյան գնում է դիմակով ձեռնոցներով, կանգնում է ազգային ժողովի դիմաց, իրենից 2 մետր հեռավորության վրա կանգնում է մարդու իրավունքների պաշտպան նախկինում Լարիսա Ալավերդյանը, որ այնքան հեղինակություն ունի, այնպիսի անցած ճանապարհ ունի, որ քո կնիկը պետքա սենց իր քայլած տեղով, այսինքն սպոլերը պետք է լզելով քայլի հետևից, որ հասկանա ինչ բան է Արցախը եւ իրական խաղաղասիրությունը եւ պատերազմից դեպի խաղաղություն հասնելու ճանապարհը քարտեզը այնպես որ դու ոչ մի հոգ չես կորցնում։ Նրանից մի քանի մետր այն կողմ կանգնած է Ավետիք Իշխանյանը, մարդու իրավունքների պաշտպան իսկապես ամբողջ ճանապարհ անցած։ Հետո հանդիպում են վերնատան գործիչները Վազգեն Մանուկյան, Դավիթ Շանազարյան, խոսում է էկրանից գրեթե սենց հուզմունքից ու այս քո ստեղծած վիճակից ուղղակի իր տեղը չգտնող Հրանտ Բագրատյանը, որին դու չես լսում։ Ամբողջ ԲՀԿ-ն դուրս է գալիս, կանոնները հարգելով կանգնում է։ ԲՀԿ-ի պաշտպանները, բոլոր այս մարդիկ, որ նշում եմ, adekvatները, մյուսները, դիմակներով, ձեռնոցներով, մեկը մյուսից սոցիալական հեռավորության վրա։ Դու ինչ ես անում այդ ժամանակ, դու անում ես եւս մի բան, որը չպետք է անի արտակարգ իրադրության մեջ գտնվող երկիրը։ Դու հանում ես ուժայինների ղեկավարներին։ Դու նշանակում ես նոր ոստիկանապետ, որը քո չգիտեմ որտեղ է մտնելու համար, չգիտես ինչի, հրամայում է, որ քո ոստիկանները չարաշահեն իրենց գործառույթները եւ անհարիր բռնի ուժ օգտագործեն ցուցարարների դեմ, ինչի հետևանքով սկսվում է խժդժոցը։ Այսինքն, տխմարիկս, եթե ցույց անողները, հանրահավաք անողները դիմակներով, ձեռնոցներով, առանց որևէ կանոնակարգ խախտելու կանգնած են ճիշտ հեռավորության վրա, ուրեմն դու, եթե իսկապես լավ ղեկավար ես եւ քաղաքացիների առողջական անվտանգությունը քո օրակարգում, այլ ոչ թե քո կնգահետույքը ազատելը, դու կասես քո ոստիկանությանը, որ այո, մարդիկ քո ամենաազատ խոսք ունեցող ամենաժողովրդավար երկրում, որի մասին խոսում են աշխարհի բոլոր երկրների բոլոր կառույցները, պետք է եւս ձեռնոցներով, դիմակներով, մեկը մյուսից մի քանի մետր հեռավորության վրա կանգնած, առանց բախումների գնալու, առանց Ռոման Ամրոյանին բերման ենթարկելու, առանց ԲՀԿ-ական Նաիրա Զոհրաբյանին ասֆալտի վրա քաշքշելու, առանց Իվետային քաշքշելու, առանց ԲՀԿ-ի այլ աջակիցներին քաշքշելու, կանգնեն ճիշտ սոցիալական հեռավորության վրա եւ մեկ կողմից հանրահավաքի մասնակիցները ներկայացնել իրենք ինչու են հավաքվել, մյուս կողմից ոստիկանությունը հիշեցնի կանոնները, վերջ, ցույց են անում, սպասում են օրինակ դատարանի որոշմանը եւ գնում են տուն։ Այլ երկրներում ցույցերի իրավունքը չեղարկված չի համարվել։ Դու հələ փորձի հույներից արտակարգ իրադրությունը պատճառ օգտագործես հանրահավաք անելու իրավունքը վերցնես։
Հին հունարենով այս ստեյգերը նիզակները կհանեն, ես կգյուլեմ, ոնց որ ես եմ քեզ գյուլում ամեն օր, որտեղ ես ունեմ խոսքի իրավունք, որը քո արտոնության շրջանակներում չի, որ դու սահմանափակ ես կամ ինձ շնորհես։ Դու հայվան ես, ես եմ քեզ տալիս արտոնություն, որ դու այդ աթոռում նստած ինչ-որ գործով զբաղվես։ Հասկացա՞ր։ Ես եմ քեզ հրաման տվողը, դու ծառայողն ես, պրիչոմ պետք է խոնարհվես, մի հատ ծառայ ես։ Հասկացա՞ր։ Ու դու վերջին ստահակն ես, որ դու ասես, որ ընդդիմությունները, ընդդիմադիրները, այդ հələ չգիտեմ ինչ հարցը, թե իրանք ինչ դիրքում կհայտնվեն, ու այդ դիրքը շատ կարևոր է։ Քեզ էլ կնգատել, քո սախ թայֆին էլ, անես դիրքում ենք դնելու, ամբողջ հայազգով։ Այն ամենով, որ այսօր 90%-ը ու դու չունես ռեյտինգ, ու մեզ էլ ինչ որ սպառնում ես չգիտեմ ինչով։ Դու հենց հիմա այդտենց խոսալով ես այդ դիրքում։ Այս շիպիզնյակ, այսպես բանտում վերընկած հայվանի մեկը, որ տենց լեզվամտածողությունը չի կարծում, որ հոգի չունես, արա։ Քորին ծախված սատանի թուլա։ Սատանա էլ չես, սատանի թուլա ես։ Որ սատանեն պուճուր սատանի ձակեր անեն, մեծ սատանի ձակերի ոտի տակը լպստող պուճուր այսպես բաներ են ելնում, մունդարանասուններ են ելնում, տրոլ։ Այ դու դրանցից ես։ Լզելով եմ պրիչոմ մակրում։ Դու ով ես գաս։ Ինչու սպառնասում ես հանրահավաքով, քաղաքացիական պատերազմով, ով ծեծկերած Հայկ Ստեփանյանը տա գալու, Ջիվանը տա գալու, ասի որ Արցախի հերոսների գլուխները քարով ջարդելու է հրապարակին, թե Հերատ Մարգարյանի վրա է հարձակվելու իր թողների դիմաց, թե գնալու է Գեգամ Մանուկյանի տան վրա կրակոց Արցակի, թե գնալու է Տիգրան Աթանեսյանի տուն մտնի, իր կնոջը իր երեխեքին ահաբեկի, թե Ռուբեն Մելիքյանի նկարներն է դնելու, թե Արսեն Նիկողոսյանի նկարներն է դնելու, թե գլանդելներից սպառնալու է Արսեն Նիկողոսյանի կյանքին։ Թե ինչ բադասիկ հայվանանտեր ոչիլա գցելու մեյդան ԲԴԽ-ի դեմը, որ տիպը նվաստացնի Ալեքսանդր Ազարյանի պես դատավորին։ Ինչ անելու քո ջիվանը։ Ռոբերտ Քոչարյանին է ինչ որ տենց սպառնալու։ Այն որ ասում ես թուրքին մեջքով չեմ ֆռացել։ Քո պահպանակները, ով որ սրա հետևից գնա պահպանակա։ Ով որ սրա հետևից գնա ժողովուրդ ջան, հա, այսպես լավ կարդացեք ձեր ստատիստիկան, կարդացեք սրանց ստերը։ Ու հասկացեք, որ նման իշխանության հետևից գնացող ինքն էլ է պահպանակ, ու հեղափոխության պահպանակ չի, այդ սուրբ բառը։ Այդ բառը շատ ազգերի համար շատ բան է նշանակել, ձեզ խաբել են, ու դուք ընդունեք, որ ձեզ խաբել են։ Ու ով որ ձեզ խաբել է, հանեք ու իր սիրած դիրքերից մեկում դրեք, իրանք շատ են սիրում այդ դիրքերից խոսալ։ Դու այդքան չկաս իմ պետությունը այդ դիրքում դնես, որ թուրքը գա իր ուզածը անի։ Դու իմ սահմանադրությանը կպնելով իմ պետությանը դրել ես այդ դիրքում, որ Ալվինա Գյուլումյանի պես դատավորը, Հրեր Թովմասյանի պես դատավորը, Վլադիմիր Հովհաննիսյանի պես դատավորը, որ դուրս գան ու փորձեն քող նման հիմար տզրուկի, որ դու արժանի չես իրանց խոսքի, դու արժանի չես։ Որ քո կողմից խաբված ժողովրդին երկու բան հասկացնեն։ Այդ պոպուլիստն ասում։ Ազգդ մահանում է, դու եկել ես ազգային ժողովից տապճկա ես թափտալ, կուկուրուզնիկ։ Հիմարի մեկը։ Ու ճիշտ է, որ ընդդիմությունը միավորվում է։ Միավորվեք աշխատանքային խմբերով ու գնացեք կոնկրետ գործողությունների։ Ոչ մի ստատուսագրություն, ոչ մի բան, այս 771 հոգին այսօրվա, այդ բոլորը մեր մեղքն է։ Մեր մեղքն է, մենք ոչ մի երկրից չպետք է վարկեր վերցնենք։ Էս էլ Արամ Սարգսյան ֆիքսի է, որ դու գալիս ես ասում ես օտար երկրներից վարկեր վերցրեք։ Արևմտյան կառույցներից եւ երկրներից վարկ վերցնողը դառնում է այդ վարկերի վասալը, ոնց որ Հունաստանը դարձավ, եւ որպեսի Հունաստանը Թուրքիայի դեմ ոչ մի բան չանի, Ռուսաստանից ոչ մի զենք չգնի եւ այլն, այդ քո ամբողջ արևմուտքից վարկեր վերցրած Հունաստանը 2008-ին արձանագրեց 2008-ից մինչև 2013 թվական ինքնասպանությունների ամենաբարձր թիվը, որովհետև այդ կառույցներից վարկ վերցնելը քեզ գեոքաղաքական որևէ շահ չի բերում, եթե դու ի սկզբանե ապրիորի դիտարկվում ես որպես իրենց գեոքաղաքական շահերի հակառակորդ կողմ։ Ու սնանկացրին ու մարդիկ ինքնասպանություններ էին գործում, ամենաբարձր ցուցանիշը։ Արտագնա աշխատողների շատ մեծ ուղեղով օժտված երիտասարդության արտահոսքի ամենաբարձր վիճակագրությունը։ Ու այս երկիրը այդ պայմաններում իրար դեմ չդարձավ, ոչ մեկի հանրահավաքով չսպառնաց։ Ամեն կողմ դուրս եկավ, իր բաժին հանրահավաքը արեց, առանց իրար հայհոյելու։ Սովահար եղած։ Ձեզ թվում է դուք եք եսի ինչ վիճակում։ Տուրիզմի զբոսաշրջիկ, եթե խուճուճին ասեք, իբր Արցախում զբոսաշրջիկություն հիմարի մեկը։ Տուրիզմը այնպիսի անկում է ապրել այս կորոնավիրուսի հետևանքով, որ երեք Ռոդոս կղզում, որտեղ հիմնականում բնակվողները հյուրանոցային աշխատանքից են իրեն կարողանում որևէ եկամուտ արձանագրել միայն ամռան ամիսներին։ Միայնակ մայր երկվորյակ աղջիկ ունեցող, որը հյուրանոցային աշխատող է, երեք ուրեմն փողոցում քայլելիս
Երեք փողոցում քայլելիս իր երեխեքից մեկը ուշաթափվել ընկել է։ Գնալուց են եղել հացի խանութ, որ ապարիկով հաց վերցնեն։ Երեխեքից մեկը սովից ուշաթափվել ընկել է փողոցում։ Ես չեմ տեսնում այս երկրում դուրս գան իրար հայհոյեն։ Ես չեմ տեսնում ինչ որ մեկը ասի, ես այս սովածների բունտ եմ կազմակերպելու։ Այն որ քո ախպերն է դեմ եղել դրան, այն որ քո ախպերն է ասել։ Սոցիալական բունտ որ սարքեն ու լիբանանացնեն այս երկիրը։ Դու ինքդ քեզ մի հատ լսելու փոխարեն ու ախլորաբարի գորգռալու ու Քոչարյանի հասցեին հիմարություններ հասելու փոխարեն դու նստի աղբորդ խոսքը մի հատ խորացի մեջ է։ Ու թիմումդ իսկապես տարածաշրջանային գեոքաղաքականություն հասկացող մարդիկ բեր ամոթ եղավ արդեն զզվծրել թողել եք իսկականից։ Ամբողջ ԿՊ-ն հենց հիմա մանդատներդ վայր դրեք դուս եկեք, ձեզ ոչ մեկ չի ներել, դուք տրյապկա եք դառնալու։ Եթե իսկապես դուք ուզում եք հանուն հայրենիքի ինչ որ թեկուզ դեր լիբերալ հայացքներ, ինչ որ քաղաքական ապագա ունենալ, դուք հենց հիմա այդ հրաժարականը տալով կերաշխավորեք, որ դուք վաղը ունենալու եք քաղաքական դաշտում որևէ տեղ։ Կապ չունի ընդդիմություն թե դիմություն։ Չի կարելի բռնապետի հետևից գնալ։ Չի կարելի։ Սա աններելի է ու տեսակ որ այդ մահերը եղան ու Աստված չանի որ պատերազմ լիներ Աստված չանի այդ 88 հոգով դուք վերընկածել եք այդ ազգային ժողովում Աստված մի արասցե ու հանգարց թուրքը այդ ժամանակ հարցակվի Աստված չանի այդ դրա համար ենք մենք սաղը սաղոթում ու մենք ենք մեծամասնությունը ու հանրահավաքով կգնաս կնգատ այսպես կվախացնես ու գոռալով ղժալով ձեռով ոտով չգիտեմ ինչով կնգատ վրա կխոսես եղավ не доделанный հիմարի մեկը պատկապուշնիկ այսքանը այսօրվանը չգիտեմ էլի լայվ կմտնեմ թե չէ բայց զգոն եղեք ու ամբողջ ընդդիմությունը ես շատ եմ խնդրում հավաքվեք ուժայիններն էլ մյուսներն էլ հավաքվեք իրար գլխի սա հիմարը չի կարա իշխի մեր երկիրը առողջություն բոլորիդ լավ տրամադրություն